գիտեք, որ մենք օրենսդրական փոփոխություններ կատարեցինք, որի արդյունքում ձևավորել ենք տարածքային պաշտպանության համակարգ, քաղաքացիական պաշտպանության նոր ստորաբաժանումներ պետք է ստեղծվեն, եւ այդ ամենը նախատեսված է նաեւ կառավարության ծրագրով։ Կուզենայի ներկայացնեք, թե 2017 թվականի պետական բյուջեի միջոցներով այս ուղղությամբ ինչ աշխատանքներ են իրականացվելու։ Ես կասեի, որ միջոցները, որ տրամադրում են, այնքան էլ մեծ գումարներ չեն, բայց քաղաք պաշտպանության հետ կապված ես շատ լուրջ ուշադրություն եմ դարձնում, եւ այնտեղ արդեն ունենք 189 աշխատակից, որոնք արդեն իրենց առջև դրված խնդիրներն են կատարում քաղաք պաշտպանության ուղղությամբ, որովհետեւ, ինչպես դուք գիտեք, որ այնտեղ Տաուշի մարզն է հիմնական կարևորը, որտեղ կա 24 համայնք, եւ այդ 24 համայնքներում մենք ծառայություն ենք կատարում։ Ինչ ծառայություն ենք մենք այնտեղ կատարում։ Հիմնականը այնտեղ ուղղված է ջրամբարների հետ կապված, այսինքն խմելու ջրերի հետ կապված, որ մենք պետք է այնտեղ պաշտպանենք այդ ուղղությունը, որովհետեւ կան խմելու ջրի կապտաժներ, այսպես ասած, որը գտնվում է մոտարապես Ադրբեջանի սահմանից 500-ից մինչև 1000 մետր հեռավորության վրա։ Եվ դուք գիտեք, որ դա շատ վտանգավոր է, այդ յուրաքանչյուրից օգտվում են մոտ 5000 բնակիչներ, զինվորներ, մենք այնտեղ համապատասխան աշխատանքներ ենք տանում։ Բացի դրան, քաղաք պաշտպանության ուղղությամբ մենք այնտեղ և դպրոցներում, և բարձրագույն ուսումնական հաստատություններում լուրջ աշխատանքներ ենք տանում, վերապատրաստում ենք, և այնտեղ այդ տղաները, որ ծառայություն են կատարում, նաև իրենք լինելու են 911 ծառայության աշխատակիցներ, որ կարողանան համապատասխան աշխատանքներ տանել։ Այնտեղ մեր իմ տղաները ծառայությունը կատարում են համազգեստով, ավտոմատով և այլև այլ։ Այստեղ մենք շատ լուրջ ուշադրություն ենք դարձնում և ես ուշադիր աշխատելու ենք այդ ուղղությամբ։ Երկրորդ հարցը. 2017 թվականի գերատեսչության ռազմավարական նպատակներում համագրված է ժամանակակից սեյսմիկ մոնիտորինգի կազմակերպման ապահովում և համակարգի զարգացում։ Սակայն բյուջեի նախագծից պարզ է դառնում, որ 23.7 միլիոն դրամ նախորդ տարվա համար ավելի պակաս գումար է նախատեսված։ Ինչպես ենք մենք պատկերացնում այս համակարգի զարգացումը, եթե բյուջետային միջոցները իրականում ավելի նվազում են։ Ես ասացի, որ մենք ունենք 159 սեսմիկ կայաններ և Գառնիի մասին խոսեցի, հիմնականում նաև մենք աշխատում ենք միջազգային կազմակերպությունների հետ։ Այստեղ ես գիտեմ, որ մենք ֆինանսների հետ կապված կառավարությունը ունի որոշակի խնդիրներ, և հենց դրա համար էլ նաև սեսմիկ ծառայությունը այնտեղ շատ ակտիվ է, և ես ուզում եմ ասել, որ Գառնիում, միայն Գառնիում, բացի տեղադրված մեր կողմից կայանից, այնտեղ կա ԱՄՆ-ի Այլիս կայանը, որը ցույց է տալիս մինչև 12,000 կիլոմետրի վրա, եթե եկերաշարժը եղել 2 բալը, 3 բալից բարձր 4 բալը նոր տեղում մենք զգում ենք, բայց մենք 12,000 կիլոմետրի վրա այդ ամենը տեսնում ենք։ Բացի դրան, այնտեղ տեղադրված է և Չինաստանի, և Ճապոնիա, Ռուսաստան, մի խոսքով շատ երկրների հետ աշխատում ենք, և ես գտնում եմ, որ այդ 159 կայանները, որ կան, և այդ ինֆորմացիաները մենք փոխանակում ենք այլ երկրների հետ, և մեզ տրված գումարի չափով և իրենց կողմից օգնությունով մենք կարող ենք այդ ամենը անել, աշխատել։